Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Ադրբեջանը Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանին հրավիրել է Բաքու մասնակցելու նոյեմբերին կայանալիք COP29 գագաթնաժողովին։ Իլհամ Ալիևի օգնական Հիքմետ Հաջիևը նշել է, թե հաշվի առնելով, որ կողմերը ճունեն դիվանագիտական հարաբերություններ, Բաքվի այս քայլը ցույց է տալիս Ադրբեջանի բարի կամքն ու ներառական մոտեցումը։ Այժմ Հայաստանի կառավարությունը պետք է որոշում կայացնի։ Դեռ պարզ չէ, Արարատ Միրզոյանը կմեկնի Բաքու, թե ոչ։ Արտաքին գործերի նախարարությունից միայն ասել են, թե հարցին անդրադարձ լինելու պարագայում կտեղեկացնեն։ Արդյոք պետք է մասնակցել, թե ոչ։ Միջազգային քրեական դատարանում եւ առհասարակ մարդու իրավունքների եվրոպական դատարանում Հայաստանը մի շարք գործեր ունի ներկայացված ընդդեմ Ադրբեջանի։ Ինչ է սպասվում այս դեպքում, այդ գործերի ճակատագիրը արդյոք կարող է որոշակի առումով փակուղի մտնել, եթե Հայաստանը մասնակցի Ադրբեջանում COP29 գագաթնաժողովին։ Այս եւ այլ հարցեր այս պահին քննարկելու եմ ճշմարտության եւ արդարադատության կենտրոնի համահիմնադիր փաստաբան Միլենա Մայլյանի հետ, կապեմ հաստատել Միացյալ Նահանգներ, Լոս Անջելես։ Տիկին Մայլյան, բարև ձեզ, շնորհակալ եմ ձեզ միանալու համար։ Ողջույն։ Եվ այսպես, Տիկին Մայլյան, ինչ է կարծում, Հայաստանը պետք է մասնակցի, թե ոչ COP29-ին, հաշվի առնելով Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների ներկա փուլը եւ բացի այդ այն բոլոր գործերը, որոնք Հայաստանը ունի այսօր եւ քրեական դատարանում ներկայացրած եւ մարդու իրավունքների եվրոպական դատարանում ներկայացրած, Ադրբեջանը Հայաստանի հնարավոր մասնակցության դեպքում կարող է սա օգտագործել ընդդեմ Հայաստանի, թե ոչ, համեցեք։ Շնորհակալություն, իհարկե շատ կարևոր հարց եք տալիս, բայց ինձ թվում է, ինչպես դուք նշեցիք, այդ հարցը ունի շատ այլ, ոնց որ ասած, ենթահարցեր, որոնք պետք է քննարկվեն, եւ այդ ամենը գալիս է այն պատմությունից կամ այն խնդիրներից, որ ընդհանրապես եղել են Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ նամանավանդ վերջին 4 տարիների ընթացքում, այսինքն սկսած արդեն 2020 թվականի պատերազմից հետո։ Հիմա որպես մարդու իրավունքների համար պայքարող կազմակերպություն, որպես ճշմարտության եւ արդարադատության կողմից կարող եմ ասել, որ օրինակի համար մեր կազմակերպությունը դեռ այս ամսվա սկզբին շատ կարևոր հայտարարություն տարածեց, որի համաձայն մենք կոչ էինք անում, որ ընդհանրապես COP29 այդ կոնֆերանսի ընդհանրապես արժե համակարգը բոյկոտել եւ նաեւ այդքան բոյկոտելը չէ, այստեղ հիմա կանդրադառնա ինչու դեռ ոնց որ ոչ բոյկոտել ունենք, այսպես ասած, հասել, բայց շատ կարևոր է, որ հարցական մեծ դրվի այն բոլոր կազմակերպությունների, ինչպես նաև անհատների կողմից, որոնք մտածում են, որ պետք է մասնակցեն այդ կոնֆերանսին։ Այսինքն, եթե պետությունը ուզում է, որ նմանատիպ առաջատար դեր տանի կամ լիդեր հանդիսանա նմանատիպ կարևորագույն կոնֆերանսի ընթացքում, ապա նա չի կարող միաժամանակ դեմ գնալ այդ նույն միջազգային իրավունքների կամ միջազգային կազմակերպություններին եւ չի ենթարկվել օրինակի համար իրենց այդ նույնիսկ օրենքներին։ Բոլորս էլ գիտենք, հասկանում ենք, որ COP29 այդ կոնֆերանսը դա արդեն մայքի, չէ, ֆրեյմվորքի, այսինքն բաժնի ինչ որ մի մասը, այսինքն նորից խոսում ենք մենք միջազգային օրենքի մասին, եւ եթե ունենք մենք մի քանի որոշումներ միջազգային դատարանում, եվրոպական դատարանում, ՄԱԿ-ի դատարանը հիմնական ոնց որ խոսքս դրա վրա է գնում, օրինակի համար սկսած հենց դեկտեմբեր 22 թվականից միջանկյալ որոշումներից, ինչև արդեն բլոկադայի հետ կապված, Արցախի բլոկադայի հետ կապված եւ ինչև արդեն այլ որոշումներ, գերիների հետ կապված խնդիրներ, այսինքն պետք է բոլոր մասնակից անհատները, կազմակերպությունները, որոնք գնալու են Ադրբեջան Բաքու եւ ներկայանալու են, շատ պարզ հասկանան, որ գնում են մի պետություն, որը վերջին մի քանի տարիների ընթացքում ընդհանրապես ոտնահարել է այդ բոլոր կազմակերպությունների եւ միջազգային իրավունքների սահմանած օրենքները, եւ այդուհանդերձ նրանք գնում են այնտեղ, այսինքն ինչ որտեղ Ադրբեջանին փորձում են տալ այդ բնապահպանական կլիմայի հետ կապված ինչ որ
լիդերի, այսպես ասած, կարգավիճակ են տալիս։ Ինձ թվում է հարցը այստեղից ոնց որ պետք է նայել, եւ ինչու՞ չէ նաեւ միաժամանակ պետք է անդրադառնալ, որ այդ խնդիրները, խախտումները մարդու իրավունքների, որ տեղի են ունեցել հայերի հանդեպ, նաեւ իրականացվում են ադրբեջանցիների հանդեպ։ Այնպես որ մասնակցել է Հայաստանի կողմից կամ ընդհանրապես այլ անհատների կազմակերպությունների կողմից, ինձ թվում է այդ տեսանկյունից պետք է դիտվի եւ հասկացնել, որ նրանց մասնակցությամբ նրանք անգլերենով ասում են greenwash են անում, այսինքն կանաչապատում են, քանի որ կլիմայի հետ ոնց որ կապած ադրբեջանի մարդու իրավունքների այդ խախտումները ընդհուպ միջև արդեն 23 թվականին սեպտեմբերին իրականացված մոտավորապես 120 000 հայերի էթնիկական զտումը ընդհուպ ինչու՞ չէ նաև գենոցիդը։ Այդ դեպքում այդ տեսանկյունից պետք է այս ամեն ինչը դնել։ Տիկին Մայլյան, ըստ էության հրավիրելով COP29-ին Ադրբեջանը ի՞նչ խնդիր է լուծում։ Տեսակետ կա, որ Ադրբեջանը փորձում է այսպիսով սրբագրել Արցախում տեղի ունեցածը եւ էթնիկ զտումների վերաբերյալ մեղադրանքները։ Ըստ էության կոնկրետ նպատակ է հետապնդում Ադրբեջանը նաեւ իրեն որոշակի առումով սրբագրելու։ Այո, դա իրոք որ այդպես է, բայց ինձ թվում է նմանատիպ հրավերները քննարկելու համար կամ մասնակցելու համար պետք է նաև հասկանալ, լավ, օրինակի համար Հայաստանի պահանջները որոնք են լինելու, ինձ թվում է շատ կարևոր է դա հասկանալ, եւ նորից եմ կրկնում, որպես հասարակական կազմակերպության արդեն ներկայացուցիչ, օրինակի համար մենք նշել ենք, որ այդ կարևոր կետերից հանգամանքներից մեկը կլինի այն, որպեսզի բոլոր այն գերիները, որոնք ներկապային գտնվում են, հայ գերիները, որոնք ներկապային գտնվում են Ադրբեջանում, վերադարձվեն։ Այսինքն ոնց է մի պետություն իրականացնում նմանատիպ համաշխարհային կոնֆերանս, որը տևում է, չգիտեմ, 10-11 օր, չէ՞, Բաքվում, եւ ունի այդքան մեծ թվով գերիներ, պատերազմական ոնց որ գերիներ։ Այստեղ դերը շատ է մեծանում գալիք ամիսների ընթացքում, արդեն հուլիսը ոնց որ վերջացնում են, գալիք սեպտեմբեր, կներեք, օգոստոս, սեպտեմբեր ամիսներին եւ ընդհուպ մինչեւ նոեմբեր, որպեսզի այդ ճնշումը շատ բարձր պահեն այն բոլոր մարդկանց եւ կազմակերպությունների վրա, որոնք որոշել են մասնակցել, այսինքն իրանց, եթե տեղյակ չեն, պետք է տեղեկացնենք Ադրբեջանի, այսպես ասած, շատ կեղտոտ ռեկորդը, այսինքն իրանց պատմությունը, թե ես չեմ ասում որպես հայ լինելով, այլ այս ամբողջը շատ հեշտ հասանելի ինֆորմացիա միջազգային բոլոր կառույցների կողմից, օրինակի համար անցած տարի, երբ որ կներեք այս տարի, երբ որ Ժնևում կայացավ հենց Ադրբեջանի կողմից ՄԱԿ-ի կոնվենցիայի, խոշտանգումների ինդեմ կոնվենցիայի այդ համաժողովը ևս կայացավ, եւ երբ որ գնահատական ներկայացվեց Ադրբեջանի դեմ, նրանք շատ բավականին ցածր գնահատական են ստացի, այսինքն սա նրանք չեն կարող ասել, որ չէ, հայերն են ոնց որ շարունակում են իրենց Ռուսկա կոչը եւ այլն, ça արդեն միջազգայինորեն ՄԱԿ-ի կողմից ճանաչված որոշումներ են, այսինքն որևիցե կերպով չի կարելի միայն հայերի կողմից ça, այսպես ասած, դիտել, եւ վերջերս էլ բոլորս էլ տեսանք, թե ինչպիսի գնահատական Ադրբեջանը ստացավ Freedom House-ի կողմից, նրանք մինուս 3 գնահատականն էին ստացել, այսինքն, տեսեք, մի քանի բաներ նշեցի, որը առաջին հայացքից կարելի ասել ինչ կապ ունի ընդհանրապես COP29-ի հետ կամ ինչու քննարկել, բայց այս ամենը ամբողջական պետք է կապել իրար, ներկայացնել Ադրբեջանը որպես երկիր, որը շատ ցածր է ազատության այդ ցանցակում, եւ պահանջել, որ եթե դուք ուզում եք նմանատիպ համաշխարհային կոնֆերանս կազմակերպել եւ հանդես գալ որպես գլոբալ լիդեր, ուրեմն պետք է ունենաս արդեն քո երկրում որոշակի բարեփոխումներ։ Հիմա ըստ էության շատ ավելի լուրջ խնդիր է առաջ գալիս Հայաստանի մասնակցելու դեպքում, փաստորեն մեծ հաշվով երկրներ, որոնք բոյկոտում են ընդհանրապես COP29-ին մասնակցությունը, այս դեպքում Ադրբեջանին հաջողվում է ոչ միայն այդ COP29-ը իրականացնել, այլ նաև հաջողվում է անել Հայաստանի Հանրապետության հետ միասին, եթե դիտարկենք, որ Հայաստանը
ընդունում է արտգործնախարարի մակարդակով այս հանդիպմանը մասնակցելու հրավերը։ Կարելի է այո, այդպես դիտարկել, ձեզ շատ հասարակ օրինակ բերեմ, երբ որ ընտրվեցին այդ նախագահները COP29-ի Ադրբեջանի կողմից, գրեթե բոլորը ոչ մի կին չկար կազմում, և շատ կարևոր մի կազմակերպություն, էլի կլիմայի հետ կապված, կոչվում She's Climate, She Changes Climate, նրանք դիմեցին, բավականին մեծ աղմուկ բարձրացրեցին, պահանջելով, որ նաև իգական սեռի ներկայացուցիչ ոնց որ պետք է լինի կազմում, և դա այդպես եղավ, որտեվ նրանք շատ լավ ձևով դա կազմակերպեցին, աղմուկը բավականին, ճշումը բավականին մեծ էր։ Այս պահին շատ հետաքրքիր ստացվավ այսօրվա մեր զրույցը, բայց ընդամենը երևի թե 2 ժամ առաջ արդեն մեկնարկվեց, ինձ թվում է համաշխարհային լինելու սա, այդ արշավը, որ կոչ է անում մարդկանց, կազմակերպիչներին, անհատներին, հայերին ամբողջ Սփյուռքում և Հայաստանում, որ ինչ-որ ձևով տարածել COP29-ի հետ կապած տեղեկությունները, և ամեն մեկը իր ձևով ներկայացնի այն խնդիրները, որոնք COP29-ի հետ կապված են, պահանջելով միաժամանակ հայգերիների վերադարձը մինչև այդ COP29-ի ոնց որ լինելը, որը բոլորս էլ գիտենք, նոեմբեր 11-ից է սկսվելու արդեն Բաքու, Ադրբեջանում։ Ուրեմն այս արշավը, եթե գնաք, բոլորս էլ արդեն գիտենք Լուիս Մորենո Օքամպոին, նա միջազգային քրեական դատարանի առաջին դատախազն է եղել, կոչը նրանից է սկսվել, և սա շատ գլոբալ արշավ է լինելու, և վստահ եմ, որ գալիք մի քանի օրվա ընթացքում արդեն մամուլն էլ ոնց որ ավելի շատ կանդրադառնա, ընդամենը 1-2 ժամ, այսպես ասած, նորություններ եմ ես այս պահին ասում, այնպես որ իրոք կոչ եմ անում մարդկանց միանալ այդ արշավին, որպիսի ոչ միայն մեր նման օրինակի համար հասարակական կազմակերպություններ, այլ ժողովուրդը ևս իր դերը ոնց որ ասած ունենա այս կարևորագույն կոնֆերանսը ճնշման տակ պահելու, որպեսզի Ադրբեջանը որոշակի գոնե փոփոխություններ իրականացնի, որովհետև բոլորս էլ հասկանում ենք այդ սահմանափակ հնարավորությունները, որոնք ունեն, բայց սա շատ կարևոր շրջան է, քանի որ իրոք որոշ ժամանակ ոնց որ ասած ուշադրությունը լինելու է հենց Ադրբեջանի վրա, և շատ կարևոր է, որ կարողանանք շատ ճիշտ օգտագործել այդ ուշադրությունը և որոշակի խնդիրներ կարողանանք լուծել։ Տիկին Հայելյան, բացի այդ, հա, ավելացրած նրան, որ Հայաստանի մասնակցությունը միջազգային իրավական ահռելի հարված կարող է հասցնել այն բոլոր գործընթացներին, որոնք մենք այսօր ունենք, այն ջանքերը, որ վերջին տարիներին միջազգային իրավական հարթակներում բարձրացվել են, մասնավորապես օրինակ Ադրբեջանը հայերի նկատմամբ պատելության, այսպես ռետորաբանություն է օգտագործում մանկապարտեզից մինչև բոլոր կրթական հաստատություններ, այսպես ապելության հռետորաբանություն, այս ամենը մեծ հաշվով, այսպես եթե ձևակերպենք, ջուրն է լցվելու։ Տեսեք, մենք ինքներս էլ ապրիլ ամսին միջազգային քրեական դատարան ներկայացրեցինք հայց, չէ, հենց ընդդեմ Ադրբեջանի, հենց ընդդեմ Ալիևի, ընդդեմ բարձրաստիճան շատ պաշտոնյաների, և իհարկե մեզ համար ևս շատ խնդրահարույց է նմանատիպ գործողությունները, որոնք ինչ-որ ձև կազդեն իրավական այս գործընթացներին, և մենք ամիսներ շարունակ, ես կասեի նույնիսկ տարիներ շարունակ, որովհետև անցած տարվա մեր կոնֆերանսի, որ Հայաստանում հենց Երևանում կայացավ 23 թվականին, մենք շատ մեծ ուշադրություն շեշտադրում էինք դրել հենց միջազգային քրեական դատարանին դեռ անդամակցելու վրա, և նաև գործերը, այսպես ասած, այնտեղ ուղարկելու վրա, և մենք շարունակում ենք այդ գործընթացը, այսինքն մենք միշտ կոչ ենք արել Հայաստանի Հանրապետությանը ևս, որ նա դիմի միջազգային քրեական դատարանին, այնպես որ որպես մարդու իրավունքների հասարակական կազմակերպության ծառայանունից կարող եմ ասել, որ ընդունելը և նմանատիպ հետևանքները շատ ծանր կլինեն բոլոր այն գործընթացների համար։ Նորից եմ ասում, պետք է հասկանալ, որ եթե ընդունում են նմանատիպ հրավերը, ինչպիսի դրական կողմեր կարող են ունենալ, միգուցե կան որոշակի փաստարկներ, որ մենք ոնց որ ասած տեղյակ չենք, բայց զուտ պարզ
հրավեր ընդունել եւ ներկայանալ, մասնակցել, ինձ թվում է դա համենայն դեպս այն գործընթացները, որոնք այս պահին կան, դրանց համար հաստատ լավ չի լինի այդ գործընթացների համար, այսինքն բավականին լուրջ խնդիրներ կարող են առաջացնել։ Իսկ արդեն իսկ այդ հրավերը կապիտալիզացնելու են եւ մեր չգնալը ներկայացնելու են որպես հակառակի պնդում, բայց փաստորեն եթե մենք գնանք Տիկին Մայլյան, շատ ավելի վատ է լինելու եւ գնալը եւ չգնալը այս դեպքում ճիշտ չի ընկալվելու։ Well, եթե մի քիչ հետ գնանք COP29-ի, երբ որ ընտրվում էր լոկացիան, այսինքն տեղը, որտեղ այն պետք է իրականացվեր, հիշում եք գերիների հետ կապված այդ միջադեպը, որ պահանջվեց Հայաստանը պետք է սատարի, որ նրանք ոնց որ իրականացնեն այդ կոնֆերանսը Բաքվում, նույն կարծես թե իրավիճակը կրկնվում է, երբ որ արդեն մոտենում ենք, այսինքն այստեղ շատ դիվանագիտորեն իհարկե պետք է աշխատանք տանել, որպեսզի նմանատիպ հետևանքներ չլինի, այլ օրինակի համար լինի դե գիտեք ինչ դուք գերիներ եք ունեք, դուք այսինչ գործընթացին չեք ենթարկվել, դուք հենց նույն ՄԱԿ-ի դատարանի որոշումներին չեք ենթարկվում, բայց հիմա ոնց որ ՄԱԿ-ի հետ կապված ինչ որ կլիմայի բնապահպանական մեծ կոնֆերանս է կազմակերպում, դա ոնց է լինում, այսինքն ՄԱԿ-ը ոնց է կարողանում որպես կառույց համագործակցի մի անդամ երկրի հետ, երբ ցանկանա չի ենթարկվում նրա օրենքներին, նրա հրամաններին, նրա դատարանի, այսպես ասած, հրամաններին, կոչերին, եւ ընդամենը ամիսներ հետո կազմակերպումա նմանատիպ մեծ կոնֆերանս եւ հանդիսանումա որպես լիդեր կլիմայի հետ կապված բարեփոխումների վերաբերյալ։ Այսինքն ամեն ինչը պետք է կարողանալ շատ ճիշտ ներկայացնել, եւ նորից եմ կրկնում, նմանատիպ ինձ թվում է քննարկումներ նաեւ տեղի ունեցան հենց սկզբում, երբ որ գերիներ բավականին մեծ թվով գերիներ վերադարձվեցին Հայաստան, եթե կհիշեք, այս նմանատիպ քննարկումներ այդ ժամանակ եւս եղան։ Եվ Տիկին Մայլյան, տեսեք, ձեր կառույցը դիմեց Հագայի դատարան, քրեական դատարան միջազգային, բայց մեծ հաշվով Հայաստանի կողմից կա որոշակի հապաղում այդ հայցեր ներկայացնելու։ Ընդհանրապես դուք այս առումով նկատում եք որոշակի այսպես զգուշավորություն, ժամկետների ձգում, թե սա ընդհանցակարգ է, որ առաջիկայում կտեսնենք, եւ ի վերջո ավելի ճիշտ է, որ կազմակերպությունը դիմի, թե պետությունն ինքը դիմի, որ ավելի արդյունավետ լինի, եթե ամփոփենք։ Sure, եթե արագության կամ լրջության տեսանկյունից, իհարկե, երբ որ պետությունը ինքն է հայցը ներկայացնում, իհարկե դա ավելի մեծ կշիռ ունի, քանց թե ցանկացած հասարակական կազմակերպություն, դա որևիցե մեկը ինձ թվում է չի կարող հերքել, բայց ժամկետների առումով, տեսեք, նշեցի, որ հայցը ներկայացվել էր ապրիլ այս տարվա, ոնց որ ապրիլին, ընդամենը 3-4 ամիս առաջ, այս վերջերս ընդամենը էլի քրեական դատարանում մի գործ էր քննարկվում, որը տևել էր 19 տարի, տենց մի բան էր կոնկրետ չեմ հիշում հիմա, միջև որոշակի ոնց որ ասած քայլեր էին ձեռնարկվել, միջև հետաքննություններ ավարտվել եւ այլն եւ այլն։ Ցավոք սրտի իրավական համակարգը իրոք շատ դանդաղ է աշխատում եւ այստեղ խնդիրը մի հատ էլ բազմապատկվում է, երբ որ գործ ունենք արդեն միջազգային ոնց որ իրավական համակարգի, շատ դանդաղ ինքը է, իհարկե որոշակի ոնց որ ֆակտորներ կան, որ կարող են դա արագացնել, դա ինչպես նշեցի, եթե Հայաստանի եւս հայցով ներկայանա, կամ եթե ուրիշ այլ բարեկամ պետություններ եւս հայցով դիմեն միջազգային քրեական դատարան, այսինքն ոչ միայն Հայաստանը, այլ օրինակի համար Ուկրաինայի, ես միշտ սիրում եմ այս օրինակը բերել, Ուկրաինայի դեպքում, որ այդքան արագ նախագահ Պուտինի դեմ այդ ձերբակալման հրամանը ոնց որ տրվեց, դա շատ աննախադեպ էր, բայց նաեւ մոտավորապես 40 երկիր եւս միացան Ուկրաինային այդ կոչին, որ նմանատիպ գործընթաց, ասես ասած, սկսվի Հայաստանի պարագայում կամ մեր հայցի պարագայում, դեռ չունենք այդ բարեկամ պետությունների հայցերը միջազգային քրեական դատարանում։ Դա չի նշանակում, որ չի լինելու, բայց սա գործընթաց է, եւ եթե ռեալ մտածենք, բավականին երկար, շատ երկար, ասես ասած, գործընթաց է։ Շնորհակալ եմ Տիկին Մայլյան մեզ միանալու համար, հիշեցնեմ, որ կապ էինք հաստատել Միացյալ Նահանգներ Լոս Անջելես, զրուցում էինք ճշմարտության և արդարադատության կենտրոնի համահիմնադիր փաստաբան Միլենա Մայլյանի հետ։